Alo Barevdis, zezet kerkinzer, jas kain zartong bëznunine. Եվ այսօր ես ձեզ կպատմեմ մի զավեշտալի հանդիպման մասին։ Ուրեմն առավոտյան, ինչպես միշտ ես քայլում էի փողոցներում, խելոք, սուսփուս, ինտելիգենտ կերպով, ոչ մեկին ձեռք չէի տալի, կանանց թեթև շորում էի, բանման մեկ է տեսնեմ փողոցում կանգնած է ով։ Կրահեք, այո, այո, Վարձրունը, էն, գորբագյոր հաղթելու ենք Վարձրունը, այն վարձ չեմ հասկանում խենանունը դրել Վարձրուն։ Կարողա վարձել բարիցա։ Ոչ կարևոր չի։ Մոտեցա, ասում եմ, օ՜, այսում եմ ես տեսնում, գորբագյորը տանի, Վարձրուն, դուք եք, մանսես կերպով, բան։ Ֆրանց ասում, այո, լսում եմ, բան, ասում եմ, Վարձրուն ջան, քանի ձեզ տեսել եմ, ուզում եմ մեկ հարց տալ։ Մեկ էլ ասեմ, անում, տալ, տվեք, ինչքան։ Այ մարդ ասում եմ, ինչի ինչքան, ուղղակի ուզում եմ հարց տամ։ Ասում եմ, դե զզվծրիք ձեր հարցերով էլ, ասում եմ, 45 օր պատրիատ, մենակ ձեր ապուշ հարցերին եմ բանանում, պատասխանում, շուտ տվեք ու ռադ եք, բան։ Ասում եմ, այո, ընդամենը մեկ հարց, Վարձրուն ջան, ասացեք խնդրեմ, դուք սիրում եք ստել։ Մեկ է տեսնեմ, Վարձրունս կանաչեց, գիտական ակնոցները սենց գաբրլամի շեղավ, սենց ասֆալտին, լղոզվեց ասֆալտին, սկսեց ճաչալ, այ մարդ, ամոթ, հազար ամոթ, այսինչ այլանդակություն է, ինչ նշանակում դուք սիրում եք ստել, դուք ինձ գյորբագյոր արեցիք ձեր հարցերով, դուք ինձ խոտս ցնդեցրեցիք ձեր հարցերով, այո, իհարկե սիրում եմ, այո, ես սիրում եմ ստել, եւ իմ վերջին աշխատանքը գիտական նվիրված է հենց այդ թեմային, կոչվում է ինչպես համոզել բոլորին, որ մածունը սև է։ Այդտեղ ես գժվեցի ժողովուրդ ջան, ուզում էին համահայկական ուշունցները թափեի սրա գլխին, բայց ինձ զսպեցի ու ինձ հանգիստ ասացի. Սուտ է, դա լկտի սուտ է, Վարձրուն, մածունը սպիտակ է, Վարձրուն։ Ասում աղբեր ջան, եթե ես քեզ 45 օր պատրիատ ասեմ, որ մածունը սև է, դու կհավատաս, որ նա սև է, հասկանու՞մ, ասում եմ, չէ ժողովուրդ ջան, ինչքան եմ ձեզ ասել, հավատացեք միայն պաշտոնական տեղեկատվությանը, բանան ու հռռումա։ Ասում լավ, ես գնացի զբաղված մարդ եմ, ասում լավ, հաջողություն Վարձրուն ջան, մեկ էս ցանում, այո, այո, բարի գիշեր։ Այ մարդ ասում է, ի՞նչ բարի գիշեր։ Հիմա խեք ստում, ես չեմ հասկանում, հիմա դուրս է ցերեկա, ասում է, օ, կներեք, սայթակեցի բանը, ասում է, խասյաթ աղբեր, խասյաթ անգեր ջան, սուտը մնում ասում, էլի։ Ու հենց լավ գնաց։ Խայտարակություն է, ժողովուրդ ջան, դա ուղղակի խայտա, ուֆ, չգիտեմ։